մեզ մասը հիվանդանոցում ենք անցկացնում, օրալնում տունել չեն գնում հիվանդանոցի, հիվանդանոցում վիրահատում ենք, հիվանդների հետ միջև առավոտն ենք անցկացնում։ Դուք Ճարտար գյուղում եք ծնվել, հետո տեղափոխվել Մարտունի քաղաք։ Այո։ Հիշողությունները ավելի շատ ծննդավայրի հետ են կապված, թե Մարտունի քաղաքի։ Դե ծննդավայրի հետ էլ է կապված, ես Ճարտար գյուղի հետ էլ նե բարեկամներս են դարբում, ամեն շուշուտ գնում ենք գալիս, բայց դա հիմնական հիշողությունն է Մարտունի հետ կապված։ Ծնվել եմ բժիշկների ընտանիքում, 5 տարեկան տեղափոխվել ենք Մարտունի քաղաք, ծնողներս բնակարան են ստացել բժիշկների ընտանիքում, հերս բժիշկ էպիդեմիոլոգ էր, մոտ 44 տարի Մարտունա սանիպետգային գլավրաշներ, մամաս բժիշկ ատամնաբուժ ստոմատոլոգ։ Ուստի մանկապարտեզ են գնացել մի տարի, տնայնց հետո դպրոց, հետո ընդունվել Համասան։ Իսկ ԱՎՈ-ի մասին ավելի շատ լսել եք, թե անձամբ ծանոթ եք եղել։ Չէ, անձամբ ծանոթ չեմ եղել, այդ ժամանակ ես ուսանող էի, սենց ամիսը մեկ գալիս էին, գնում էինք, սենց, բայց ավելի շատ լսելով ծանոթ ԱՎՈ-ի հետ, պապաս էր հետ աշխատում, շատ էր պատմում ԱՎՈ-ի մասին։ Այո, ԱՎՈ-ն յուրաքանչյուր հայի համար հերոս է։ Հերոս է, մեր մարտունեցիների համար լեգենդա։ Յուրահատուկ ազդեցություն ունի, այո, մարտունեցիների համար։ Ինչով է դա, ինչով դա կբնութագրեք։ Իր հերոսությամբ, իր պարզությամբ։ Պապաս ասում էր տրանման պարզ մարդ, ես հերատեսած չեմ ու չեմ էլ տեսնելու։ ԱՎՈ-ն, սենց ասեմ, ընդհուկ իր կոշիկներ էր հանում տալիզին ուղին։ Եվ նման շատ պատմություններ կան իհարկե ԱՎՈ-ի մասին։ Շատ պատմություններ կա, այո։ Եվ քիչ առաջ նշեցիք, որ բժիշկների ընտանիքում եք ծնվել, սովորաբար բժիշկների ընտանիքում ծնված երեխաները նույն ճանապարհն են ընտրում։ Ձեր ցանկություններ բժիշկ դառնալը, թե ծնողների։ Ցանկությունը իմն էր բժիշկ դառնալու։ Ոչ մեկը չի պարտադրել, որ բժիշկ դառնամ, ցանկությունը իմն էր։ Ընդհոգ թե դեռ փոքր ժամանակից էլ ուզում էի անպայման բժիշկ վիրաբույժ դառնալ։ Դե տենց էր ստացվեց։ Վիրաբույժ անպայման։ Անպայման վիրաբույժ, այո։ Մեր տանը վիրաբույժ չկա, ես էի ուզում վիրաբույժ, չգիտեմ ինչ տենց էլ ստացվեց։ Իսկ միայն ցանկությունը բավական է բժիշկ դառնալու համար։ Ցանկությունը եւ քնաժան աշխատանք։ Եթե ես համարում եմ, որ բժիշկը պիտի սիրի իր մասնագիտությունը, եթե որտեղ մի պահ գալիս, որ արդեն ամեն ինչին տիրապետում ես, մնամ այդ մասնագիտության սերն է մնամ։ Եթե մասնագիտությունը չսիրես, ավելի լավ բժիշկ չաշխատես։ Որտեղ 24 ժամ գործապահանջում, ծանր էլ հոգի նագրուզ գա։ Համասարան ավարտելուց հետո վերադարձակ Մարտունի հեշտ աշխատանքի ընթաց։ Ես 96 թվին մտա, ոչ թե մտա եկա Արենիքս պարտքը կատարեմ, բանակ եմ մտել, ուղղակի ոչ թե զինվոր, այլ արդեն ես որպես վիրաբույժ աֆիցեր էի արդեն, որպես վիրաբույժ։ 6 ամիս աշխատել եմ Մարտունի զինվորական հոսպիտալում որպես բժիշկ վիրաբույժ, նրանից հետո տանկային գումարտնակն եմ որպես բուժարարության պետ, նրանից հետո Մարտունը երրորդ պաշտպանական շրջանում էլի որպես բուժարարության պետ, այդ բանակս ավարտվեց 99 թվին, հերթական մեր այցը, դիրքերը այցը, այց ենք կատարում շտապօգնության մեքենայով, ծանրական պայթում էին վիրավորում ենք ստացել։ Ընդհուկ ես վարորդս մահացել է, ես էլ ծանր վիրավորում եմ ստացել, մի 4-5 հատ վիրահատություններ եմ տարել, մուտրայինց հետո բանակս կայլի ասած ավարտել եմ։ Եվ եթե այդ ծանր վիրավորումը չստանայիք, կմնայիք ծառայության։ Ես զինվորական բժիշկ չէ, զինվորական բժիշկ չէ, ես միշտ էլ ուզում էի քաղաքացիական հիվանդանոցում աշխատել։
որպես վիրաբույժ, որտեղ դեր է վիրաբույժությունը մի քիչ սահմանափակա։ Ուզում եմ անպայման քաղաքացական հիվանդանոցում աշխատեմ։ 2000 թվականից Մարտունու հիվանդանոցում որպես վիրաբույժ եմ աշխատում, նույն թվին շարունակել եմ մասնագիտությունս, կլինարդյանատոր եմ գնում արդեն ընդհանուր վիրաբույժությունով։ 2003 թվականից Մարտունու հիվանդանոցում որպես վիրաբույժ, հետո բաժանմունքի վարիչ վիրաբուժական, ու 2018 թվականից դեկտեմբեր ամսից որպես բուժմիավորման գործադիտումներ եմ աշխատում։ Ձեզ իսկույն տեղ տվեցին որպես Ռոմիկ Բաղդասարյանի որդու, թե որպես լավ մասնագետի։ Չէ, դե հել այն ժամանակ լավ մասնագետի մասին խոսք չկա, այլ հնարավոր բժիշկ էի։ Չէ, ուղղակի տեղ էլ չկա, վիրաբույժել չկա ստեղ, որ պապայի խաթրուկ գործը տան։ Չէ, վիրաբույժ չունեմ մարտունաբարություն, մենակ մեր բժիշկ Գասպարյանն է աշխատում, մեկ էլ ես եկա, ես էի աշխատում։ Մեր հիվանդանոցի ազնագազմը կարիք, ասենք հերոսական աշխատանք են կատարել։ Ընդհուկ այս հիվանդանոցի մոտ այս մեր չի սնարադահանգել, մի հատ հապակի, մի հատ հայլի չկա, մի հատ պատուհան չկա, որ պոկաս չէ։ Մինչև վերջը օրը այստեղ էինք ամսի երեքին, որ արդեն հիվանդանոց էվակուաց ենք, տեղափոխել ենք Սպիտակաշեն գյուղի, մի հատ դպրոցկա գյուղի պադվալը, դպրոցի այդ նկուղային հարկը, ու մինչև վերջը օրը ընդեղ ենք աշխատել։ Կան շրջադարձային իրադարձություններ, որոնք ազդեցություն են ունեցել ձեր մասնագիտական կյանքում։ Ամենաշատ այս վիրավորումը, որ ստացա, շատ մերց հարց էր, ովոտուս պահեն, չպահպանեն։ Ընդհուկ այդ վիրավորումից հետո, թե կուտով վիրահատում էլ շատ դժվար է, ամ չէի կարում երկար ժամանակ վիրահատական ծեղանը մոտ կաղներ, մի կես ժամից հետո արդեն ովոտուս որ մերցալ, մեր չէի կարում, բայց թյուր կամ ասկամանց։ Հիմա չի անհանգստացնում։ Հիմա ոչ, արդեն այն ձևի չի անհանգստացնում։ Այդ ծանր պահերին միշտ էլ ծնողներս, ընտանիքս, կինս կողքից կանգնած էին, դժվար պահերը միշտ կանգնած էին։ Բոլորը բժիշկ, միայն ձեր կինը տնտեսագետ։ Այո, տնտեսագետ։ Մի բան ժամանակ էլ ես վերապատրաստում ու կլինարդինատուրան, որ արդեն ամուսնացած էի, կլինարդինատուրա էին գնացել, ֆինանսական վիճակներ էր, ծանր էր, բայց էլ հաղթահարեցինք, նրանց հետո արդեն որ սկսեցինք աշխատելը, կամ ասկամանց ամեն ինչի հետը ընկա։ Սպորտն էլ էիք շատ սիրում, բայց հավանաբար վիրավորում ստանալուց հետո… Հա, արդեն անձամբ չեմ կարող սպորտով զբաղվեմ, բայց շատ եմ սիրում սպորտը, առանձնապես ֆուտբոլը։ Հիմա հեռուստացույցով եմ նայում, կամ ես գնում ստադիոնը, առաջ որ բաց ճանապարհը բաց է, այստեղից գնում ենք Երևան ֆուտբոլ նայում գալիս։ Ֆուտբոլային խաղերի մասնակցում էիք։ Մենք թիմ ունենք, Մարտունա ֆուտբոլի թիմ ունենք, շատ ուժեղ թիմ էր։ Միշտ բան էի գնում, այս հարնավանի էին գնում, միշտ հերս միշտ ասում է, այդ ագրա դասերը սովորի, Սպաստանի սպորտով զբաղվում, դասերը զբաղվում։ Տենց է միշտ կոնֆլիկտ էր մեր մեջ, ինքը ասում է դասերը զբաղվում, մենք երեխեք էին գնում, մենք ֆուտբոլ խաղում։ Ընթերցում էլ եք ավելի շատ գեղարվեստական գրականություն, թե մասնագիտական։ Ավելի շատ մասնագիտական, բայց եթե ժամանակ ելնում գեղարվեստականներում, գեղարվեստական գրքեր եմ կարդում։ Շատ եմ սիրում Դաստայևսկին, շատ-շատ, Պուշկինն եմ սիրում, իմ ռուսական կրթություն ունեմ, ես դպրոցն էլ եմ ռուսական ավարտել, համալսարանն էլ ռուսական, այնտեղ համար իմ հայերը մի քիչ դժվար արտահայտվել, բայց գրականությունից Դաստայևսկին, Պուշկինը, Դաստայևսկին, Տոլստոյը, ինչ-ինչ։ Դե մասնագիտական բժշկի մասնագիտությունն ենց, որ ամեն օր պետք է կողերը աշխատես, կողերը չարտարվի, գրականություն կարտես, վերապատրաստես, մինչև կյանքի վերջ պիտի այդ գործով զբաղվես։ Իսկ կա մի այնպիսի կարգախոս, որով միշտ առաջնորդվել եք կյանքում, շարունակում եք առաջնորդվել։ Սկզբից հիվանդին, որ նայում ես, պիտի քեզ դնես այդ հիվանդի տեղ,
հետո հիվանդով զբաղվես։ Ընդհոգ իմ համար ավելի հեշտ, այսօր վիրավորում եմ ստացել։ Այն ժամանակ էր սա վիճակը, բժիկը, որ մտնում է, առավոտ ինքը, որ տենիս գալիս եմ, մտնում հիվանդասենյակը, դա արդեն մի քանի օքով պարկած, ոտ ծանր, այս այդ բժիկը, որ սեն սարկված, պարֆումը բանը պճած մտնում էր, հիվանդասենյակը արդեն մտնոլորդը փոխում էր հիվ նա մենտալը բարձրանում, նա ստրանին տեղ, քեզանից անկախ ուզում ես բժու ես։ Ասում են բժշկի կյանքը կռիվ է կյանքի համար։ Երբ պարտվում եք այդ պայքարում, ինչ եք զգում։ Սենց ասեմ, ասում են ամեն մի մեծ բժիշկ իր փոքր գերեզման ունի։ Ամեն մի հիվանդը, որ կորցնում ես այդ բժշկի վրա տպավորություն է թողում, օրեր ելնում, չես քննում, մտածում ես, բայց ինչու սենց ստացվեց, արդյոք սխալ կա, թե չես սխալ չկա։ Եթե վիրաբույժ աշխատում ես, ինչ ուզում ես արա, նենց հիվանդը նենց վիճակում ամոթնում համար, թող թեկուզ զամփարգելի հիվանդն է, բայց մեկը պետք է պայքարես մինչև վերջ։ Ձեր մանկության բակում ենք, պարոն Բաղդասարյան, շատ բան է փոխվել։ Մեն մանկական հիշողություններից մեր այս մեր լիճը պլաժը ենք ասում։ Սա մարդունեցիները ստեղ եվ լողանալն են սովորել։ Սա հագին նավագի ենք շում, բլերդ ենք խաղում, թենիս ենք խաղում, կինո ենք նայում, սա մեր հանգստյան վայրն էր։ Փոքր հուսով ենք, որ մեր ես հարցերի կլուծենք, հետո մեր պլաժով կզբաղվենք։ Սա մարդունա գերբն է, կարելի ասենց ասած, անպայման պետք է վերադառնալ։ Ամեն անգամ այստեղով անցնելիս հիշում։ Անպայման հիշում ենք, մեր մանկությունն ենք հիշում։ Ձեր երեխաների մանկությունն էլ է այստեղ անցել։ Այո, երեխաները այստեղ ծնվել են, այստեղ մեծացել։ Նրանք նույնպես ընտրել են բժշկի մասնագիտությունը։ Այո։ Բայց դուք կարծեմ դեմ էիք։ Ես դեմ էի, աղջկանս բավջե դեմ էի, որ բժիկ դառնա։ Ոչ մեկը ոչ պարտադրել են, ոչ ասել ենք ընտրեք։ Երևի չգիտեմ, տեսել են, որ դուրն է եկել։ Ճիշտ այս համարում եմ բժշկի մասնագիտությունը դժվար հասկացանք, բայց երևի աշխարհում ամենապետքական, ամենահետաքրքիր մասնագիտություններից մեկն է։ Երանտրությունն է, թող ընտրեն, աշխատեն։ Բժշկական համալսարանն ավարտելուց հետո անպայման վերադառնալու են Մարտունի։ Անպայման։ Անպայման գալու են Մարտունի։ Թողան Ստեփանակեր, թողան Մարտունի, անպայման պիտի վերադառնա Ղարաբաղ աշխատեն։ Դուք նույնպես ամենածանր մասնագիտացումն եք ընտրել՝ վիրաբուժությունը։ Դա ճիշտ է, ասես, այն ժամանակ, որ ընտրում էի, չեմ մտածում, որ դժվար է լինելու կամ ծանր լինելու։ Բայց ես գոհ եմ իմ մասնագիտությունը, որովհետև սիրում եմ իմ մասնագիտությունը։ Ծանրությունն էլ կողքից է ծանրվում, մեկ էլ եմ ասում, այն գործը արդեն, որ տիրապետում ես, կամաց-կամաց դառնում է սովորական գործ, ամենօրյա գործ։ Այս ժամանակ արդեն չես զգում ծանր, չծանր, քո գործը դա, որ պիտի կատարես։ Գլխավորող հիվանդի կյանքն է, որ պիտի փրկես։ Եթե դա քեզանից ինչքան ժամանակ է տանում, ուժ է տանում, ինչ երանդ է տանում, այդ երկրորդական պլան անում։ Հիվանդը պիտի վերաբերես այնպես, որ ոնց կուզես, որ քո հետ վերաբերվեն, ուրիշ նկարիչը հարց չկա։ Այդ փոխհարաբերությունները, հիվանդ, բժիշկ փոխհարաբերությունները լինում է, հիվանդ, բժիշկ բուժվելուց հետո էլ պարտավում է, լինում է, որ ընկերները են դառնում։ Ինձ հիվանդ ունեմ, որ այդ արդեն 15-20 տարի արդեն ընկերություններ ենք անում, ընտանիքներով գնում ենք գալիս, ինձ հիվանդներ ունեմ, ինձ էլ ունեմ։ Հաճախ եք զբոսնում այստեղ։ Մեկ-մեկ։ Ես կարելի ասած դրսի մարդ չեմ սիրում։
Մարտաշատ վայրեր չեմ սիրում, նենց էլ գործի տեղը հիվանդանոցում հարտեն ենքան ենք հոգնում, որ սիրում եմ գործի ծտտում գամ, սազար ժամանակ ես ընտանիքում ասկացնեմ, երեխոցը հետ ընտանիքիս հետ, վերջում է շատ եմ սիրում հեռուստացույցներ. Եվ հետաքրքիր է, ինչն է այսօր ձեզ մտահոգում մեր կյանքում։ Մտահոգումը մեր ես երկիրի վիճակը։ Մտահոգումը, որ մենք մեր սերունների մի ես վերջի պատերազմից հետո մի մեծ բեռ ենք թողել, որ չկարողացանք լուծել մինչև վերջ։ Ձեր սերունդներ վատ ուսուցիչ, թե մեր սերունդը վատ աշակերտ։ Ինչու այդպես ստացվեց։ Երևի ոչ մենք ենք մեր արյուրը, ոչ էլ նոր սերունդը։ Իրավիճակը տենց ստացվեց։ Երևի մեր ազգի ճակատագիրն է, պայքարենք մինչև վերջ, միշտ պայքարի մեջ ենք։ Այսինքն ամեն ինչ մեր ձեռքերում չէ։ Որոշ բաներ կար երևի մեր ձեռքերում, որոշը մեզնից կախված չէր։ Որտեղ ենք սխալվել։ Ինչ ասեմ, ես որպես բժիշկ համարում եմ բժշկությունը պատերազմի ժամանակ իր բոլոր պարտականությունները կատարել է։ Առողջապահության ոլորտում կարելի է ասել սպիտակ բանակն է, որ աշխատում էր Արթունով հետ։ Սխալների մասին, Վահան Բաղդասարյան։ Սխալների մասին ես երի տա քաղաքագետների հարցը։ Եվ կյանքի այս բարդությունները հաղթահարելու ձեր ճանապարհը։ Ես վերջի 30 տարին երևի սխալ ենք դաստիարակել մեր սերունդներին։ Մենք մեր պետականությունը, մեր հայրենիքը պիտի ուրիշ ձևի դաստիարակենք, որ մեր սերունդները իր հայրենիքը առաջ տեղը դներ, ոչ թե իր ուտելիքը։ Խոստովանում եք։ Անպայման մեր քրտնաժան աշխատանք ունենք մեր սերունդների համար, սերունդների վրա աշխատելու, որը պիտի սկսի հենց մանկապարտեզից։ Միակ այդ կերպով մենք պիտի մեր հայրենասիրությունը դաստիարակենք մեր երեխոս մեջ։ Առաջինը մեր հայրենիք պիտի լինի, հետո մնացած բարիկները, սենց ասեմ։ Այս բնավորության ես որը կարող է մենացնել շրջապատին, կա։ Ինչն է կարևորում մարդկային փոխհարաբերություններում։ Մարդկային փոխհարաբերություն կարևորում է անկեղծությունը։ Կարևորում եմ պարզությունը, կարևորում եմ մարդուն չդավաճանելը։ Իսկ բնավորության գիծ, որը կարող է նեղացնել շրջապատին, կա։ Երևի որ չէ, բացի որպես տնօրեն իմ աշխատանքում ես մի քիչ շուտ եմ տաքանում ձայնանում, կարող է որ մի քիչ որոշ տեղերի թերություն եմ գնահատում ու աշխատում եմ։ Այդ հաշվի համար Ղարաբաղից ասած, մեկ էլ որոշապը, որ տնօրեն աշխատանքի համար գալի ասեց իմ բարիությունս, էլի ճիշտ այս չեմ համարում ու բարիությունը դա թուլությունը կամ թերությունը, բայց երբ որոշ մարդիկ տնենցեր են օգտում։ Եվ դուք ինչ եք անում այդ դեպքում։ Ես համարում եմ, որ պետք է մարդ բարի լինի, ինչքան կարա։ Եթե նույնիսկ օգտվեն, օգտվեն։ Թող օգտվեն, ոչինչ, այնքան բարիություն միշտ արա բարիություն, բարիություն ինչքան կարում ես արա։ Իսկ գոհեք ձեր վաստակից, աշխատավարձից։ Այ գործից գոհ եմ, կցանկանայի, որ երևի բժիշկներին կարելի ավելի բարձր վարձատրել։
ինքը ցանալ գործը բժգին պետք է բարձր վարձը որ բժգը ուրիշ գործով չլավի չգնաս ինքդ խանութ բացեն ես բացեն բժգը պետք է զբաղվի մենակ իր հիվանդով եթե բժգը կողնակի մի ուրիշ գործ անում արդեն հիվանդը դժուր է Իմ կոչումը բժիշկ լինելը ափսոսում եմ որ Որս պրոբլեմը թողեցինք մեր երեխաներին։ Իմ ընկերները։ Իմ ընկերները շատ են։ Իմ երկիրը։ Իմ երկիրը, իմ տունը։ Ապրում եմ որ։ Ապրում եմ որ շենացին եմ մեր երկիրը։ Հավատում եմ։ Հավատում եմ որ մենք անպայման կհասնենք մեր նպատակներին։ Աշխատում եմ։ Աշխատում եմ. Ժողովրդի համար